Բարև ձեզ, Քրիստիանո, ինչպե՞ս եք։ Լավ եմ, Գագիկ ջան։ Այսօր ուզում եմ հարցեր տալ քո կյանքի և ֆուտբոլի մասին։ Լավ, եկեք սկսենք։ Քրիստիանո, դժվարություն ունեցե՞լ ես հասնելու ոսկե գնդակին։ Այո, Գագիկ ջան, շատ դժվար էր։ Իսկ ի՞նչ թիմերում ես խաղացել, հիշո՞ւմ ես։ Ես խաղացել եմ Սպորտինգ Լիզբոնում, Մանչեսթեր Յունայթեդում, Ռեալ Մադրիդում, Յուվենտուսում և Ալ Նասրում։ Քրիստիանո, ի՞նչը քեզ մղեց պրոֆեսիոնալ ֆուտբոլիստ դառնալու։ Մանկությանդ տարիներին կարո՞ղ էիր պատկերացնել, որ կհասնես այսպիսի բարձրության։ Երբ փոքր էի, մանուկ հասակում հաճախ երազում էի ֆուտբոլ խաղալ աշխարհի լավագույն թիմերում։ Դա նպատակ էր, բայց երբ սկսեցի մեծանալ, հասկանում էի, որ դա պահանջում է անթիվ աշխատանք։ Պատկերացումներ կային, բայց լիովին գիտակցում էի, որ ամեն ինչ կախված կլինի իմ աշխատանքից ու ոգուց։ Ի՞նչ խորհուրդ կտայիք երիտասարդ ֆուտբոլիստներին, ովքեր նոր են սկսում իրենց ճանապարհը ֆուտբոլում։ Շատ կարևոր է դնել նպատակները ու չվախենալ դժվարություններից։ Պատրաստ եղեք շատ աշխատել, քանի որ միայն տաղանդի վրա հույս չի կարելի դնել, այլ նաև ջանք ու եռանդ դնել, միտքը մարզել։ Շատ կարևոր է նաև մնալ համեստ, անգամ եթե հաջողություններ ես ունենում։ Շատ շնորհակալ եմ հետաքրքիր հարցազրույցի համար։ Հաջողություն, հաջողություն։